ամբողջույն արևմոտ պայծառ Կիրակիա Լոս Անջելեսում մենք որոշել ենք գնանք եւ ինքնաթիռով պատտվենք Լոս Անջելեսի վրայով այսօր իզուր չանցկացնենք մեզ ինչապես դրա համար նախ պետք է հասնել օթանավակայան եւ շատ կարեւոր ատրիբուտ արևային արթնացա Դե ոչ թե մենք հասանք արդեն օթանավակայան, էս էլ հենց մեր ինքնաթիռն է, որով մենք պետք է կատարենք քրիչքը։ Ձեզ կհանդիպեմ մեր փայլոթի հետ, շատ ցենտր տղայա։ Pilot, this is Jillian. That's hey, me. So he's gonna take care of us. Hopefully we'll come back. It's gonna be a good flight. It's nice and smooth up there. All right, let's do it. Թռիչքից առաջ անպայման ստուգվում է ինքնաթիռի ամբողջ ֆյուզելաժը, ստուգվում է պայմանները, ստուգվում է ամեն ինչ նորմալ աշխատում է թե չէ, այս ամեն ինչը Արդյոք ինչ-որ տեղից մի բան կաթում է, արդյոք ինչ-որ տեղ մի բան ճակել է, մի խոսքով որ վստահ լինես, որ թռնելուց հետո շանսերը հավանականությունը մեծ է, որ հետ ես գալու։ Դե ինչ, մենք արդեն պատրաստվում ենք թռիչքի։ Ինչի համար է սա, որպեսզի ես ու երկրորդ պիլոտը իրար կարողանանք լսենք, որտեղ թռնելուց բավականին աղմուկ է լինում ինքնաթիռի մեջ, ու ընդհանրապես կարողանանք նաև լսել tower-ին, որ կապենք, որ մեզ թույլտվություն տա օդ բարձրանանք։ Կոմունիկացիայի համար շատ կարևոր բան է սա, այնպես որ մենք պատրաստ ենք, հիշում եք, որ ասացի արևային ակնոց, այ թե ինչի համար է պետք արևային ակնոցը։ Որտեղ հիմա մայրամուտը ու մենք ուղակի կգուրանանք։ Մինչև սաղ սամալոտը չլցվի չենք ելնում։ You're my only girl.
այսօր այսքան ասես նա իմասին հուսով եմ ձեզ դուր կգա այն ինչ որ մենք արեցինք ինչ ասեմ երեխեք ջան եկեք սաղի թրցնեմ սիրով այժան գներով զեղչերով փորձեք անպայման որովհետև թռնելը ահա որ լավ էմոցիաներ է պոզիտիվ էմոցիաներ է առաջացնում հասանելի է շատ թանկ բան չի կարելի է ամեն weekend փորձել այնքան ոչ միայն արդեն զզվեք թռնելուց